Патрастик з Марчанелю. Єсна шушт патрастим, шатвоки ворвацим. Кнацим! Хочет ме кене я не вере шерчуме, шерчуме, шерчуме. Хочет ме кене я не вере шерчуме, почка ваку. Егек хаганг, калисек, если с этим похрика кончок, айсписи ми цайн. Ես էլ եմ լսում, ասես ու ու ու, արի երկենք։ Հաստանշանը մեքենայի հանչում է, ու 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 ու, Հաստանշանը մեքենայի հանչում է, ոչ կապում։ Ես լսում եմ իմ փոքրիկական ջով ինչ-որ ձայն։ Դա չոպ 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 է։ Բորակը հրչեց մեքենայի ցայտում է, չեպ չելը, չեպ չելը։ Բորակը հրչեց մեքենայի ցայտում է, ոչ քաղաքում։ Հիմա էլ իմ փոքրիկ ականջով լսում եմ մի այսպիսի ձայն։ Դա խշխշխշ է։ Մաքսիշները մեքենայի աշխատում են, խշ խշ խշ, խշ խշ խշ, մաքսիշները մեքենայի աշխատում են, ողջ քաղաքում։ Չէ մեքենայի ծմը սուս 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 սուս, չէ մեքենայի ծմը սուս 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 ողջ քաղաքում։ Շատ զվարճալի է։ Շնորհակալություն, պարոն Հրշեջ։